Օրվա իշխանությունն իրեն վերապահել է գրականության, արվեստի ու մշակույթի գրաքննիչի դեր, այդ կերպ ոչ միայն չարաշահելով իր սահմանադրական լիազորությունները, այլ նաև ուղիղ հարված հասցնելով ստեղծագործ մտքին։ Ավելին, ստեղծագործ մարդուն դնել կաղապարների մեջ, թելադրել, ինչի մասին կարելի է գրել կամ բեմադրել, իսկ ինչի մասին ոչ, նշանակում է սպանել ազատության այն հենասյունը, որի վրա կանգնած է յուրաքանչյուր իրական ժողովրդավարություն։ Վերջին օրերին դրա ամենավառ դրսևորումներից մեկը եղավ հանդարտ թատրոնում տեղի ունեցած միջադեպը, երբ իրեն հզորագույն թատերագետ ներկայացնողը փորձեց ներկայացման ողջ բովանդակությունը մեկնաբանել բացառապես իր քաղաքական տրամաբանության շրջանակում, այն վերածելով քարոզչական հարթակի։ Արվեստը այս կերպ կորցնում է իր ազատ համամարտկային դաշտը եւ դառնում իշխանության գաղափարական գործիքը։ Սա գրաքննության դասական օրինակ է, որը ոչնչով չի տարբերվում այն մեխանիզմներից, որոնցով տոտալիտար համակարգերը փորձում էին ուղղորդել ստեղծագործ միտքը։ Պատմական փորձը հստակ ցույց է տալիս, երբ պետությունը փորձում է վերահսկել մշակույթն ու արվեստը, արդյունքը միշտ աղետալի է։ Խորհրդային Միությունում գրաքննությունը դարձավ ստեղծագործական կյանքի անբաժան մաս։ Սոցիալիստական ռեալիզմը պարտադրվում էր որպես միակ թույլատրելի ժանր, իսկ յուրաքանչյուր արտահայտություն, որը դուրս էր այդ կաղապարներից, ընկալվում էր որպես քաղաքական հակագործողություն։ Նույնն էր նացիստական Գերմանիայում, որտեղ մշակույթն ու արվեստը պետք է ծառայեին ռեժիմի քարոզչությանը։ Ոչ գերմանական համարվող ստեղծագործությունները այրվում էին հրապարակներում։ Նույնիսկ արևմուտքում մակարտիզմի տարիներին Ամերիկայի Միացյալ Նահանգներում արվեստագետներ ու գրողներ հայտնվում էին սև ցուցակներում, կասկածվելով կոմունիստական համակրանքների մեջ։ Այս բոլոր օրինակները ցույց են տալիս, երբ պետությունն իր ձեռքն է վերցնում ստեղծագործ միտքը, այն վերածվում է գործիքի, անկախ գաղափարախոսությունից։ Այսօր Հայաստանում իշխանությունը գործում է նույն տրամաբանությամբ։ Նիկոլ Փաշինյանը, մոռանալով իր սահմանադրական լիազորությունների սահմանները, արվեստի, գրականության, եկեղեցու եւ անգամ իրավական համակարգի նկատմամբ վարում է նույն ոճը։ Սամվել Կարապետյանի ապօրինի կալանքը, եկեղեցու դեմ իրականացվող ճնշումները եւ բարձրաստիճան հոգեվորականների նկատմամբ ուղղորդված քարոզչական հարձակումները նույն տրամաբանության մեջ են։ Իշխանությունը փորձում է սահմանել ոչ թե օրենքի եւ սահմանադրության չափանիշներով, այլ սեփական քաղաքական շահերով։ Իսկ այն պնդում է, թե ես որպես հավատացյալ եմ այս գործընթացը նախաձեռնում, այստեղ քաղաքական նարատիվ չկա, պարզունակ մանիպուլյացիա է։ Ըստ էության քաղաքական գործիչը հավատացյալի դիմակով փորձում է հարվածել եկեղեցուն կամ արվեստին, ինչն առավել վտանգավոր է, քան բացահայտ գրաքննությունը։ Ամենամեծ մտահոգող հանգամանքներից է նաև այն, որ այս բոլոր ոտնձգությունների ֆոնին լուռ են մնում բոլոր այն կառույցները, որոնք հենց դրա համար են ստեղծված՝ պաշտպանելու խոսքի ազատությունը, մշակութային ինքնուրույնությունը եւ հոգեվոր ինստիտուտների անկախությունը։ Մի պահ պատկերացնենք, եթե նույն միջադեպը տեղի ունենար նախկին իշխանությունների օրոք, ինչ աղմուկ էր բարձրանալու Հայաստանում եւ նրա սահմաններից դուրս։ Այս լռությունը միայն մեկ բան է ապացուցում. գործ ունենք ընտրովի մոտեցման հետ, երբ ժողովրդավարական նորմերը հիշատակվում են միայն ընդդիմադիրներին հարվածելու համար, իսկ իշխանության գործողությունները դիտվում են որպես անվնաս։ Արվեստը եւ մշակույթը երբեք չեն կարող լինել իշխանության ենթակայության տակ։ Դրանք կամ ազատ են, կամ պարզապես գոյություն չունեն։ Իսկ երբ իշխանությունը փորձում է գրաքննիչ դառնալ, իրականում այն վախենում է ազատ մտքից։ Եվ սա արդեն ոչ թե քաղաքական, այլ քաղաքակրթական խնդիր է։